Բարև, երբ մի օր իմանունից նամակ ստանաս, իմացիր, հարբած եմ, չբացես այն խնդրումը, այլապես կյանքում առաջին անգամ կհամարձակվեմ բարձրաձայնել տարիներիս թուլությունը։ Իմացիր, թե կուս հիմա կողքիս չես, ես չեմ դադարում նայել աչքերիդ մեջ, այստեղ մետրոյի կանգառում կամ պատշգամբում նստած։ Նրանց տանում եմ հետս այնպես, ինչպես դրամապանակս կտանեի։ Իմացիր, որ ժպիտս էլ առաջվանը չէ։ Ես հոգնել եմ այն անխնա անտեղի օգտագործելուց ու որոշել եմ պահել մեր նոր հանդիպմանը։ Բայց եթե այն այլևս չկայանա, ոչինչ, թող ժպիտս կախտնի մնա, միայն թե ուրիշինը չդառնա։ Լսիր, սիրելիս, երբ իմանամ, որ երջանիկ ես, գուցե տխրեմ փոքրինչ, ինձ վատը չհամարես քո մտքերում, ես կբավարարվեմ լինելով թեկուզ մի փոքրիկ մասնիկ անցյալիդ։ Հիմա ստապության ճանապարհը երբեք չգտնելու հույսով կապրեմ մինչև առավոտ, իսկ արթնանալուն պես ամոթահարված կսկսեմ օգտակել երեսս, դրա համար էլ խնդրում եմ, չկարդաս նամակս, ես հարբած եմ։